Բողոքի անցկացման վայրն ու բովանդակությունը նույնն էին։ Երևան-Գյումրի մայրուղու նույն հատվածում անի խոշորացված համայնքի բնակիչները նորից դժգոհում էին համայնքի ղեկավարի իրենց բնորոշմամբ չարաշահումների մասին։ Այս ամենի մասին բարձրաձայնում են արդեն 1 տարուց ավելի։ Ոստիկաններն էլ հորդորում ու պահանջում էին հրաժարականի պահանջը ներկայացնել առանց երթևեկությանը խոչընդոտելու։ Մոտ 40 րոպե Երևանից Գյումրի ու հակառակ ուղղությամբ ավտոմեքենաներն ու զբոսաշրջիկների տեղափոխող ավտոբուսները մնացել էին կես ճանապարհին։ Մայրուղին բացել բողոքավորները որոշեցին այն ժամանակ, երբ իմացան, որ Շիրակի մարզի դատախազի տեղակալներ մարալիկում։ Արտյոմ Օվսյանը մարալիկի թիվ 1 ավագ դպրոցեր եկել ուսուցիչների հետ անչափահասների շրջանում հանցագործությունները կանխելու թեմայով հանդիպում անցկացնելու համար։ Դպրոցի բակում նա նաև բողոքավորներին լսեց։ Համայնքապետի հրաժարականը պահանջողները դատախազի տեղակալից ուզում էին իմանալ, թե ինչ փուլում է քրեական 2 գործերի նախաքննությունը, որոնք հարուցվել են ԱՆԻ-ի համայնքապետարանում։ Նշանակված է փորձաքննություն, դատահաշվապահական, դատատնտեսագիտական, որի արդյունքներին նախաքննական մարմինը սպասում է, եւ այդ արդյունքներից ելնելով պետք անձանց իր առաջներին տալ համապատասխան իրավական գնահատական։ Հարուցված 2 քրեական գործերը 1 վարույթում են քննվում։ Դրա համար էլ նախաքննական նյութերի ծավալը մեծ է ու դրանք ուսումնասիրելու համար ժամանակ է պահանջվում։ Իսկ գործերը 1 վարույթում քննել նախաքննական մարմինն ինքն է որոշել։ Նպատակահարմարության հարցը նախաքննական մարմինն է։ Դեռ միտումը տեսնում ենք։ Այ, դեռ միտում ենք։ Ես ես հավատացնում եմ։ Ոչ։ Ես ես հավատացնում եմ, որ Եթե քննությունը շարունակվում է, եթե քննության արդյունքները դուք դեռևս չունեք, ես զերծ կմնամ այն հայտարարություններ կատարող անձանց, ասենք, կողմնորոշումները քննադատելու կամ ինչ-որ կարծիք հայտնելու դրա վերաբերյալ, բայց այնուամենայնիվ, եթե մենք չունենք արդյունքը, բերեք որակավորում չտանք։ Համայնքապետի լիազորությունները կարող են դադարեցվել, եթե համայնքի բնակիչների 50%-ից ավելին մասնակցի ստորագրահավաքի։ Սա անցած տարի էին ԱՆԻ-ի բնակիչներին բացատրել։ Իրենք էլ հավաքել են ստորագրություններ, բայց դեռ համայնքապետի լիազորությունների դադարեցման հարց չի քննարկվում։ Համայնքապետարանի դուրն շարունակում է փակ մնալ, բայց բողոքավորներն են նշում, իրենք չէ, որ արգելում են համայնքի ղեկավարին աշխատանքի գալ։ Փակ է համայնքապետարանը։ Այսինքն ինքն է փախած, ավելի ճիշտ։ Փողոցներում է աշխատում։ Սպես հայտարարություն ոչ մի տեղ չկա։ Կոնկրետ անձին չենք կարող մենք մեղադրենք առանց ապացույցների։ Մենք նախաքննության պետք է նախաքննության պատշաճ իրավական ընդհացակարգերի շրջանակներում պետք է ձեռք բերենք ապացույցներ վերաբերելի մեղադրանքին վերաբերելի թույլատրելի ապացույցներ, որոնց համակցությամբ նոր կարող ենք անձանց մեղադրել։ Մենք չենք կարող զուտ առերևույթ ինչ որ երևույթների վերաբերյալ մեղադրանքի որոշումներ կայացնել։ Շիրակի մարզի դատախազի տեղակալը նշեց, որ ԱՆԻ-ի համայնքապետարանում հարուցված քրեական գործերի նախաքննությունը կավարտվի ողջամիտ ժամկետներում, իսկ թե ինչ ժամկետների մասին է խոսքը, հրաժարական պահանջողներին խոստացան առաջիկա օրերին ներկայացնել, դրանից էլ կախված կլինի, թե ինչ բնույթ կգրեն կամ կշարունակվեն արդյոք բողոքի ակցիաները։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն